Բարի լինի։ Առաջին մարդն եք, չէ, հա, շուկայում էլ ենք հանդիպել, առաջին մարդն եք Սյունիքի մարզում, ում նախընտրական տրամաբանությամբ հանդիպում ենք։ Տեղյակ եք, որ նախընտրական քարոզարշավ է։ Այո։ Կարելի է, ով կա տանը ընդհանրապես։ Դուք եւ տիկինը։ Եվ հարսս։ Երեխա կա։ Երեխեքը դպրոցում։ Երեխեքը դպրոցում են։ Լավ, տիկնոջն է բարևենք, եթե դեմ չեք։ Համեցեք դուք։ Համեցեք։ Բարև ձեզ, տանտիկին։ Գոհար։ Վայ, բարև ձեզ։ Համեցեք։ Ձեզ համար բուկլետ ենք բերել եւ Հայաստանի քարտեզ ենք բերել։ Ուրախ ենք։ Ձեզ էլ քարտեզ, այստեղ QR կոդ կա, եթե ուզենաք կարող եք մտնել եւ ունեք ինտերնետ, ունեք ինտերնետ, սմարթֆոն ունեք, ո՞նց եք ընդհանրապես։ Ինչ կա, չկա։ Ինչ, ո՞նց եք, ինչ եք, ինչ ունեք ասելու։ Ձեր թոշակը բարձրացել է։ Այո։ Ինչքան։ 10,000։ Ահա, բա 36 էր, 46 է դարձել։ Ահա, իսկ առողջության ապա շնորհակալ եմ։ Այն բանից, այն մեր քաղցրի այդ բանի թխվածքից մի հատ թող բերեն։ Երեխա կա տանը ձեր։ Քանի երեխա կա։ Երկու երեխա, էլ այն, ահա։ Էս էլ ուրեմն երեխեքին կտաք, էս քաղցրը։ Երեխեքը են շատ ուրախ, սպասում են ձեզ։ Հա, սպասում էին։ Դպրոցից կհանեն, թե չէ։ Չէ, դպրոցից չեն հանի։ Եթե դասերը ավարտվեն այդ ժամանակ։ Ո՞նց եք, ինչ եք, ինչ ունեք ասել։ Իսկ առողջություն, դուք քանի տարեկան եք, եղբայր, դուք։ 70։ Դուք, վայ տնաշեն, ազնիվ խոսք, եթե ես 57-ից ավել, հələ 70 տարեկան մարդու տեսք կա, շատ շատ ապրեք։ Բա այդ նշանակում է ձեր թոշակն էլ է ավելացել։ Բա ինչի՞ ձեն չեք անում, ինչքան է ավելացել։ 10,000։ 10,000, 20,000 դրամ տանը ավելացել է։ Իսկ կարողանում եք անկանխիկ առևտուր անեք։ Անում ենք։ Ան քարտով կարողանում եք առևտուր անեք։ Լրիվ կարտով ենք։ Հետ է գալիս, ինչքան գումար է հետ գալիս։ Ինչքան։ Ինչ Վերջին ամսում ինչքան է եկել։ Ինչքան է եկել։ 10,000, մեկ էլ 2%-ին 1000 քանի հարյուր։ Քվեարկելու եք մեր օգտին։ Անպայման։ Հաստատ։ Հաստատ, բայց հիմի ինչքան ձայն ամենտեղ գրելու եմ։ Այստեղ ձեր տնից քանի ձայն գրեմ։ Մենք հարմար մարդ չենք գտնում ուրիշ։ Ձեր տնից քանի ձայն գրեմ։ 4, 4 հոգի։ Բա չորրորդ ուր է, չորրորդին չտեսանք։ Հա,